Barak Dzels. Շատ էսպես իմ համար խորհրդանշական երաժշտությունն է եւ այն կոմպոզիցիաներից մեկը, որը ես պարբերաբար ունկնդրում եմ, երբ որ նկարում եի հենց այս ստեղծագործությունը։ Նախ շատ շնորհակալ եմ բոլորի, ովքեր եկաք մի քանի անգամ եւ որոշեցի մի հատ էլ այսպես առանձին վիդեոձայնագրությամբ խոսել արվեստի մասին, նրանով ինչով որ ես եմ զբաղվում, և ներկայացնել այս ստեղծագործությունը իմ հետ ավելի շատ խոսող ուղղությունը սեմիոտիկան է, որը այն գրաֆիկայի ճյուղն է, որտեղ հայտնվում են խաչմերուկում փիլիսոփայությունը, գրականությունը և երաժշտությունը։ Իմ դեպքում ես շատ այսպես հետաքրքրված, խորացված կերպով ուսումնասիրում եմ Պյութագորասի այսպես դպրոցը փիլիսոփայական, որը ոչ միայն երկրաչափական հիմունքներ որպես մաթեմատիկական հիմունքներ ստեղծելուն հետամուտ էր, այլ ամբողջ աշխարհաճանաչման, դիեզերաճանաչման փորձ իր շրջանի քաղաքակրթության կողմից, բավականին հաջողված եւ ստացված, հասկանալու մարդու էությունը, բնության էությունը, ինչպես են այդ երկուսը իրար հետ փոխկապակցված, որտեղից է առաջանում մարդկությունը, ուր է գնում, եւ միաժամանակ
ինձ շատ հետաքրքրում է ռուսական կոզմիզմի փիլիսոփայական ուղղությունը 20-րդ դարասկզբի շատ կարկառուն դեմքերով եւ անուններով, որոնց ստեղծագործություններն արժե ուսումնասիրել, առհասարակ 20-րդ դարի սկզբի տարատեսակ գիտական ուղղություններում շրջադարձային բացահայտումներ այն տեղ ունենում եւ գիտելիքների եւ իմաստության հոց հոսք կար ուղեկցված ողբերգականագույն իրադարձություններով աշխարի վրա, ոչ ավելի հեշտ քան դրան նախորդած դարերում, բայց շատ յուրահատուկ իրադարձություններ այնուամենայնիվ գիտության հոգևոր արժեքների վերաբացահայտման ոլորտում եւ որոշակի արդեն տեխնոլոգիաներով հասունացող արդյունաբերականից դեպի տեխնոլոգիականի անցնող դարաշրջանի ակնկալիքներով, այսինքն այն, ինչը որ մենք ապրել ենք մեր սերունդը, մեր հաջորդող սերունդներն են ապրում այս տեխնոլոգիական դարում, դրանց առաջին այսպես նախանշանները կային 20-րդ դարասկզբում եւ ամենա վարարուն պատմական իրադարձությունների հոսքում մի շարք կարևոր գիտնականներ փորձում են հասկանալ, պատասխանել այդ նույն հարցերին, գեր հարցերին, որտեղից են գալիս մենք, ով ենք մենք, ուր ենք գնում որպես մարդկային քաղաքակրթություն, այս մոլորակը, այս մոլորակի ցակումը, այս մոլորակի կապը այլ երկնային օբյեկտների հետ, եւ փորձում են դրան պատասխանել թե բնական գիտությունների տեսանկյունից, թե կրոնի տեսանկյունից եւ թե միստիկական որոշակի որակավորումների տեսանկյունից։ Եվ դա է ներկայացնում Վերնացկու աշխատանքը, որը կոչվում է «Կյանքի սկիզբը եւ հավիտենականությունը», որտեղ հիմնական թեզը նա էր, որ չի կարող կյանքը ծնվել չկյանքից, չի կարող կյանքը առաջանալ ոչինչից։ Կյանքը կարող է առաջանալ կյանք տվող աղբյուրից, որը ինքը կյանք չի կարող տալ, եթե ինքը կյանք չունի։ Եվ բնական գիտությունների տեսանկյունից նա մեծագույն բացահայտումներ է կատարել բիոսֆերայի կապակցությամբ, բիոսֆերան, որը ապահովում է այն ատմոսֆերայով, որի պայմաններում մարդկությունը կարողանում է բարգավաճել, ստեղծագործել, ծնվել, ապրել եւ այլն այս մոլորակի վրա։ Եվ գտնում է, որ մարդու եւ բնության փոխհարաբերության շրջանակներում, որքանով որ ավելի խելացի եւ խելամիտ դառնա այդ փոխհարաբերությունը, որքանով ավելի մարդկային հասարակությունը հասկանա ինչպես ապրել այդ բնության մեջ, այնքանով բնությունը նրան կվերապարգևատրի իրեն հասկանալու համար եւ կապահովի հնարավորինս ավելի մեծ խթաններ մարդկային քաղաքակրթության զարգացման համար, եւ դրա մաքսիմը իր տեսական ուսումնասիրություններում նա էր, որ ի վերջո բիոսֆերան կվերածվի նման զարգացած հասարակության հետ փոխկապակցված, փոխհարաբերված համակարգում, կվերածվի նոոսֆերայի, նուս հունարեն բառից, որը նշանակում է միտք կամ ռազում, խելամտության ինչ-որ նոր որակավորմամբ հայտ եկող մարդկային քաղաքակրթություն, հասարակություն, որը իր խելամիտ եւ հասկացող եւ ընկալող ինտելեկտով, նույնիսկ մտքով, միայն ինտելեկտ չէ, այնտեղ նաեւ էմոցիոնալ գրագիտության մասին է խոսքը գնում, կկարողանա ստեղծել ավելի զարգացած հասարակություն, որը գնում է դեպի այլ որակի էվոլյուցիա, ավելի բարձր արժեքների էվոլյուցիա, ավելի լուսավոր էվոլյուցիա, եւ դրանով նա ոչ թե պետք է պայքարի իր անցյալի դեմ, այլ վերաբերի անցյալին որպես անհրաժեշտ դասեր, անհրաժեշտ փորձություններ, որոնք միմիայն ծառայել են մարդկային քաղաքակրթությունը հղկելուն, զարգացնելուն, որպեսի հետո մենք կարողանանք այդ քվանտումային թռիչքը կատարել եւ տեսնել այլ որակի
հասարակություն եւ քաղաքակրթություն։ Դրանով զբաղված էր նաեւ հին հունական փիլիսոփայությունը, բոլոր հասարակության վերաբերող սոցիալական, հոգեվոր, կրթական, մշակութային խնդիրներով զբաղված, եւ Պյութագորասի դպրոցի տարբերությունը նա էր, որ պետք էր իրեն գտնել նախ, որտեղ ենք դասավանդում, եւ դա ինքնին արդեն փորձություն էր, որտեղ ճանապարհ էր պետք ընկնել, գնալ, որոշակի տարածություններ հատել, հարց ու փորձ անել, գտնել, եւ գտնելուց հետո չխոսել մոտ 3 տարի դասերի ընթացքում կամ երկխոսությունների ընթացքում, դիալոգների ընթացքում ունկնդրել, իսկ ընդհանուր առմամբ ապրել այնպիսի կյանքով, որտեղ օրվա ընթացքում քո ունկնդրածը դու կիրառում ես կյանքում, եւ հասկանում, փորձում հասկանալ, ինչից է բաղկացած մարդարարածը, ինչն է ապահովում նրա զարգացումը, դեպի ուր է նա գնում, եւ այդ երեք կարևոր կետերը, որ մարդը նախ հոգևոր էակ է, մարդը ֆիզիկական մարմին ունի, եւ մարդը ունի միտք, եւ որ մտքերը ունեն իրականանալու հատկություն, եւ այս երեքի ներդաշնակությունը ստեղծում է մարդարարածի մեջ այնպիսի արժեհամակարգ, որտեղ ինքը իսկապես կարողանում է հասարակության համար լինել օգտակար, որոշակի հասարակությանը առաջ տանող, այսպես գործոն դարձնել, այլ ոչ թե իներտ, փակ, հետամիտ ինչ-որ երևույթ, եւ որ այդ գործընթացում մարդը պետք է շատ զգույշ լինի, պետք է իրատես լինի, հասկանա այդ օրվա աշխարհը, որտեղ ինքը ապրում է, եւ այն հնարավորությունները, որ ինքը իր հասկացածով, իր ուսումնասիրածով, իր ապրածով կարող է պատկերացնել մարդկային ապագայի մասին, որքանով է հարիր, կոպիտ ասած, որոշակի կոճակներ սեղմել, արդյոք պետք է այդ փոփոխությունները լինեն բռնությամբ, արագացված տեմպերով, թե պետք է մեղմ, ներդաշնակ, ինչ-որ քայլերով այս ճանապարհով կամ այն ճանապարհով հարցին դեռևս չկա ամբողջական պատասխան, բայց դրանով էլ զբաղված նաև գերմանական փիլիսոփայությունը, որպեսի հասկանանք այդ թեզիս, անտիթեզիս եւ ի վերջո դեպի սինդես գալու մեր ճանապարհը, ինչպես հին ժամանակներից անցան քրիստոնեական ժամանակաշրջան եւ որն է գալիս հետո, ինչպես ինչպիսի վերաիմաստավորմամբ է մարդարարածը հանդես գալիս այս աշխարհին, մնացյալ տիեզերքին, եւ այս գործերը կարդալով, ուսումնասիրելով, դրանք համակցելով որոշակի երաշխության հետ, հետևելով որոշակի մեդիտատիվ պրակտիկաների, որոնց թվում է նաև մարտարվեստը, ես փորձում եմ ստեղծել այնպիսի մտնոլորտ ինձ համար, աշխատանքային այնպիսի միջավայր, որտեղ ես մաքսիմալ, այսպես կոչված, գիտակցված վիճակում նկարում եմ ավտոմատ նկարչությամբ, այսպես ասած, այսինքն թողնում ես, որպեսի ձեռքերը տանեն մատիտը թղթի վրայով, եւ պարուրված այդ փիլիսոփայական մտքերով, գումարած երաշտությամբ, գումարած երբեմն գործեր կան, որտեղ ես որոշակի դիետա չէ, բայց սննդակարգի, նույնիսկ այսինքն համի զգայարանների այլ որակավորումներ եմ զգում, օրինակ հիմա ես աշխատում եմ մի այնպիսի գործի վրա, որտեղ ես առհասարակ որևէ ցանկություն չունեմ միս ուտելու, որևէ կարգի, ու ես մտածում եմ, միգուցե աշխատանքը վերջացնելուց հետո իմ մոտ կրկին տենց առաջանա այդպես միս ուտոցու պահը եւ այլն, բայց հստակ այդպես զգայարանները որոշակի այլ որակով են աշխատում, եւ մեդիտատիվ ամենատարբեր պրակտիկաներ կան, անպայման չի բոլորը դառնան յոգի, վարպետ, մարտարվեստի վարպետ եւ այլն, ամենապարզ մեթոդներից մեկը, որ ես շատ եմ սիրում, եղել է ժամանակ, որ համարի ամեն օր դա փորձարկում էի, դա աչ եւ ձախ ձեռքերով միաժամանակ
տեքստեր գրելն է, ես չգիտես ինչու սիրում եմ Ախմատովայի բանաստեղծությունները արտագրելը, եզրերից դեպի կենտրոն, կենտրոնից դեպի եզրեր, հետո երկու ձեռքով դեպի ձախ, հետո երկու ձեռքով դեպի աջ, դա որոշակի ուղեղի կիսագնդերի աշխատանքի եսպես ռեգուլյացիա է ապահովում, որին կարող են մարդիկ նաև հասնել, օրինակ Տիբեթի այդ պողպատից կամ բրոնզե ամանների վրա հնչող ձայներով. Ես ժամանակ կար, որ շատ-շատ սիրում էի ունկնդրել Բախի որոշակի ստեղծագործություններ, Մոցարտի, Ռախմանինովի հատկապես, շատ հետաքրքիր Պրակոֆյևի ստեղծագործություններ, և որոշակի ժամանակ անց դուք ինքներդ կարող եք զգալ, ինչպես են փոխվում ձեր ընկալումները, զգայողությունները, ասենք ականջակալով տարբեր երաժշտություն դրած նույն տեղով քայլելիս, հանկարծ նկատում եք այլ բաներ այդ նույն հատվածում փողոցի, այն մյուս երաժշտության ժամանակ ավելի ուշադրություն եք դարձնում այս ծառերին կամ քարերին կամ մայթերին կամ ինչ-որ խանութ կամ տուն եւ այլն, մյուս երաժշտության հնչողության տակ հանկարծ ուրիշ կերպ եք տեսնում, ահա, այդպիսի հետաքրքիր պրակտիկաներով կարող եք փորձել, էքսպերիմենտներ անել, խաղալ, դրա համար ես ինքս չեմ զլանում այսպես խաղալու պես մոտենալ այս ամենին, աբսոլյուտիզմ փնտրելու կամ աբսոլյուտիզմ հավակնելու փոխարեն, դրա համար որոշակի միստիցիզմի հետ կապված կամ էզոտերիցիզմին վերագրվող պրակտիկաների հետ ես շատ զգուշ եմ դեպի աբսոլյուտիզմ տանող հայտարությունների հետ, չափազանց զգուշ եմ, մաքսիմալ չեմ սիրում, երբ որ ինչ-որ այսպես խոսք է ստեղծվում, որ ինչ-որ աբսոլյուտիզմի հավակնություններ է կրում, ես գտնում եմ, որ մենք չկա այդպիսի, չկա, այսինքն մենք անսահմանության մեջ ենք ապրում, շատ հետաքրքիր է, այստեղ ցիտեմ, ցիտեմ ինչպես ներկայացնում, նույն Վերնացկու առաջին աշխատությունը 1921 թվականին, որտեղ նա փորձել էր պատասխանել այդ հարցին, նախքան գիտական բուն աշխատանքներին անցնելը, ինքը եւ մի շարք այլ գիտնականներ, որտեղ պետությունը պետք է ֆինանսավորեր այդ հետազոտությունները եւ այլն, իրենց տրված էր շատ պարզ խնդիր, իրենք պետք է տեսականորեն բացատրեն, ինչու է մարդ արարածին անհրաժեշտ հասկանալ մեր մոլորակի ընդերքը, իր բնական աշխարը, ինչու է մարդը ձգտում դեպի տիեզերք, արդյոք տիեզերք ձգտելու և դրան հասնելու միակ ճանապարհը դա մեծ տիեզերանավեր կառուցելն է, ինչպես է մարդը պատկերացնում իր ապագան, ինչու դեպի ուր է ձգտում, այդ կատարելությունը և կատարյալ երանությունը, որին ձգտում է մարդարարածը ներքուս դեպի գեղեցկություն, դեպի ներդաշնակություն, որտեղից է գալիս և ուր է գնում, որովհետև բնականը մենք նայում ենք մեր միջավայրին և այնտեղ շատ բաներ մեղմ ասած հեռու են կատարելությունից և ներդաշնակությունից, և Վերնացկու աշխատությունը 21 թվականին կոչվում էր կյանքի սկիզբը և հավերժությունը, թե ոնց որ թե ասել էի սկզբում, հա, երևի նշել էի, այսինքն ամեն ինչ անսահման է, ոչ մի բանի վերջ չկա, ոչ մի ժամանակաշրջան չի կարող հավակնել, ասել, որ ինքը հասել է գիտական բացահայտումների վերջին, և որևէ հավատք և որևէ կրոնք չի կարող բացատրել, որ ինքը հասել է աբսոլյուտ Աստծուն հասկանալու և մեկնելու ճանապարհներին, որովհետև Աստված ինքը անսահման է, և մենք ինքներս երեխայի պես լույսի կտոր ունենալով մեր մեջ, հոգի ունենալով մեր մեջ, ձգտում ենք, գալիս ենք այդ տեղից և գնում ենք դեպի այդ տեղ, ձգտում ենք այդ հավիտենական կյանքին, այսինքն ոչ մի բան հավիտենական չէ, վերջնական չէ, մենք կարող ենք միայն ասել, որ ինչ-որ հետաքրքիր սահմանագծի ենք հասնում, որոշակի ժամանակը մեկ, մենք հասնում ենք այսպես և զգում ենք, ինտուիտիվել ենք զգում, և մեզ շրջապատող իրականությունն էլ մեզ հուշում է մարդկային փոխհարաբերությունների այդ օրվա թելադրանքով ստեղծված հասարակության պայմաններում, թե ինչ հասարակություն ենք մենք, և այդ ներքին ընդհանուր տագնապի պայմաններում, այդ նախանշանները տեսնելով, մարդկային անզորության, այդ պարադոքսի, որ այսքան գիտելիք և ճիշտ գիտելիք ունենալով հանդերձ, այսքան սխալ է կառուցվում աշխարհում մարդկային փոխհարաբերությունների համակարգը,
որը գլոբալ առումով կոգնիտիվ դիսոնանս է առաջացնում, այսինքն որտեղից է դա առաջանում, ինչպես է, որ մենք կարող ենք որակավորել, որ դա սխալ է, եւ կա ճիշտը, եւ կա ավելի ճիշտը, եւ ինչ որ ձևով զգում ենք, որ ինչ որ գծի ենք հասել, որտեղ այդ արդյոք ճիշտ է սա, թե սխալ է, եթե սխալ է, որն է ճիշտը, եթե կա այդ ճիշտը, ապա ինչպես մենք պետք է դա իրականացնենք, եւ այդ ժամանակաշրջաններով մենք սահմանում ենք հերթական evolution pool-ը, որը կրկնում եմ, վերջնական չի։ Դրա համար այսօրվա աշխարհի պայմաններում եւս այդ բոլոր կարեւոր հարցերը, ով ենք մենք, որտեղից են գալիս, ուր են գնում, մենք փորձում ենք պատասխանել, ինչպիսի մասնագիտությամբ էլ որ զբաղվելիս լինենք։ Եվ չկան այստեղ անկարևոր մասնագիտություններ եւ անկարևոր աշխատանք։ Կա ազնիվ աշխատանք եւ ստեղծագործելու ուղի, եւ կան անազնիվ, կա լավը եւ կա վատը։ Խոսքը բնականաբար լավի մասին է գնում, այսինքն այն երևույթների մասին, որոնք ամենաքիչը ճիշտ ճանապարհին են գտնվում, աբսոլուտիզմի հավակնություն չունեն, եւ այդ ճիշտ ճանապարհին դիմելու ընթացքում իրենց առջև ծառացած դժվարություններից փորձում են դասեր քաղել, փորձում են հասկանալ, երբեմն կյանքի եւ մահու խնդիրը այն արագությունը, որով մենք որպես հասարակություն պարտավոր ենք հասկանալ այս կամ այն երևույթը, իսկ երբեմն կարելի է մի քիչ էլ սпасել, մի քիչ էլ ուսումնասիրել, բայց իրոք կան ժամանակներ, երբ որ կարևորագույն հարցերի պատասխաններից եւ դրանց տված որակավորումներից է կախված կյանքերի կորուստ կամ ընդհակառակը կյանքերի խնայում, եւ այս մեծ հարցերին որևէ մեկ աբսոլուտ պատասխան դեռևս չունի։ Դրա համար ես ինքս գտնում եմ, որ մենք այդ սահմանին ենք, եւ իմ ներքին մոտիվացիան ինտուիտիվ, որ ես ցանկանում եմ նկարել, դա ուղղակի զգայական ճանապարհով է ինձ եկել։ Ես նստած պատրաստվել եմ գրելուն երկար տեքստերով, ես զգացել եմ այդ հոսքը մտքերի, ինքս շատ կարդալով, ընթերցելով, շփվելով տարատեսակ մշակույթների կրող հետաքրքիր անձանց հետ, բայց երբ որ նստել եմ սեղանի մոտ, իմ մոտ ստացվել է այն, ինչ որ կոչվում է ֆսիխոգրաֆիա, այսինքն երբ որ նկարում է, այսպես կոչված, այսպես ասած, նկարում է հոգին, այսինքն ոչ միայն միտքը կամ քո ձեռքի շարժումը որպես այդ քո աչքի առջև դրված օբյեկտը վերարտադրելու, այլ այն, ինչ որ թաքնված է մեր ներաշխարում, մեր ենթագիտակցականում, մեր շրջապատող աշխարհի ենթագիտակցականում, ընկալումը, որ մոլորակը ողջ է, որ տիեզերքը ողջ է, որ այլ մոլորակները ողջ են, որ ամեն ինչ կյանք ունի իր մեջ, փորձել հասկանալ այդ կյանքը, եւ ֆսիխոգրաֆիային այդպիսով միացել է սեմիոտիկան, այսինքն ավտոմատ, այսպես էսքիզը ստանալով, ես փորձում եմ ստացված ուղղակի գծեր են այսպես, աչքով ձախ ձեռքով նկարված այդ հատվածներում տեսնել խորհրդանիշեր, եւ սիմիոտիկան այդ հարցին է փորձում պատասխանել, փորձում է հասկանալ սիմիո կամ սիմիոսի, որը նշանակում է հետք, նշան, ինչպես է որ մարդկային հասարակությունը ցանկացած ժամանակաշրջանի անպայման ցանկանում է, ուզում է ուզում է հաղորդակցվել, ուզում է իր գործունեության մասին հետք թողել, ինչու է քարանձավի մարդը նկարում պատին այն առյուծը կամ եղջերուն կամ մամոնտին, որին ինքը պատրաստվում է որսալ, ինչու է նա խորհրդանիշեր թողնում ամենուր, որ ինքը զբաղված է պաշտամունքով, ինչու է այդտեղ անպայման կապված որոշակի աշխարհագրական հատվածի հետ մեր մոլորակի վրա գտնվող, ինչպես է մարդը հաղորդակցվում այն հողի հետ, այն բնության հետ, որտեղ ինքը ապրում է, ինչպես է այդ իմաստավորում այդ կապը, ինչպիսի աններ է տալիս այնտեղ իր առջև բացվող տեսարաններին, փորձում իր հոգով զգացածը, իր ֆիզիկական մարմնով ապրածը եւ իր մտքով ընկալածը փորձել իմաստավորել եւ տալ այնպիսի նշաններ, որ իմանալով, որ իր կյանքը անցողիկ է, ինքը կարողանա այդ իմաստը
թողնել հաջորդ սերունդներին այնպես, որ դրանից հաջորդ սերունդը կկարողանա նոր արժեքներ ստեղծել եւ պահպանել այդ դեպի հավիտենականություն ճանապարհը, նախնիներից եկած դեպի ապագա գնացող։ Այսինքն իր ներկայում յուրաքանչյուրս ստանում է այդ նախանշանները բազում սերունդներ ապրած մեր նախնիների կողմից, որոնք գալիս են մեր ԴՆԹ-ի հիշողության մեջ, որոնք ոչ միայն արյան մեջ զուտ բջիջներ են, այլ ամեն մեկին շրջապատող այդ հոգևոր մարմինը, որի մեջ կրում ենք այդ հիշողությունները եւ ունենք այդ մղումը ծնվելու իսկ պահից դեպի ինչ որ հետաքրքիր ապագա։ Եվ այդ կարևոր հարցը, ինչպես ենք ապրում, ինչպես ենք մահանում, ինչպես ենք սիրում, ինչ է կյանքը, ինչ է երջանկությունը, ինչպես է մեկը փնտրում երջանկություն, ինչու, ինչի մեջ է տեսնում այդ երջանկությունը, ինչու է կյանքը ապրված համարվելու համար հարկավոր այն երջանկացնել, ինչ խորհրդանիշերով ենք այն երջանկացնում, ինչ ենք մենք թողնում, ինչպիսի հետք ենք թողնում։ Հունարենում նաև սիմիոսի բառը նշանակում է նշումներ կատարել, նշումներ, տարեր, խորհրդանիշեր, եւ այս ամբողջը միասին կոչվում է սեմիոտիկա, եւ ես իմ ստեղծագործությունները անվանում եմ ֆսիխոգրաֆիկի սիմիոսի, այսինքն հոգու, հոգուց եկած, հոգու միջոցով փոխանցված նշաններ, խորհրդանիշեր։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է ես որտեղ եմ գտնվում, ինչ եմ տեսնում, ինչին եմ դպչում, ինչ եմ լսում, այս բոլոր ազգայարանների համախմբված, այսպես ասած, աշխատանքը, ինչպիսի բուրմունքներ եմ զգում, ինչ տեսարան եմ առջև բացվում եւ այլն եւ այլն։ Եվ փորձում եմ հասկանալ այդ տեղի իմաստը, եւ խաղիկի պես կարող ես ինչ որտեղ գտնվելով այդ միջավայրին, այդ բնության այդ անկյունին, կամ այդ տաճարը, որտեղ գտնվում ես, կամ կան հինավուրց քաղաքի ավերակներ, ամբողջ քաղաք, որտեղ ես շատ եմ սիրում ստեղծագործել, աստվածների քաղաք է կոչվում, կամ Դիոնը, որը մակեդոնական թագավորության հոգևոր մայրաքաղաքն է եղել, ինչպես որ Մուշը հին հայկական թագավորության հոգևոր մայրաքաղաքն է եղել, ընդդեղ տաճարներ են եղել, քուրմեր են եղել, առանց ռոմանտիզացնելու այս ամենը, այսինքն խորհրդանիշերի միջոցով, որոշակի ուժերի կողմից ուժ ստանալու, օրնանք ստանալու եւ այլն առաջին փորձերը մարդկության նման վայրերում են եղել, եւ փորձում ես հասկանալ այդտեղը ինչպես կխոսի քեզ, դու կարող ես հարց տալ եւ քո առաջին էսքիզով ստանալ այն պատասխանի ուրվագծերը, որով այդտեղը ուզում էր քեզ հետ խոսել։ Եվ իմ աշխատանքները հիմնականում առաջին այդ ֆսիխոգրաֆիկ էսքիզները ես իրականացրել եմ Օլիմպոս լեռան այնպիսի հատվածում, որտեղ դու երբոր նստում ես, քո առջև բացվում է միտիկա զգագաթը Օլիմպոսի, որը կոչվում է եւ հայտնի է որպես Զևսի գահը։ Կա եւս մեկ գագաթ Օլիմպոս լեռնաշղթայի կամ Պիերիա լեռնաշղթայի, որի գագաթներից մեկը կոչվում է, լեռներից մեկը Օլիմպոսն է, բայց այնտեղ կա եւս մեկ գագաթ, մի քանի գագաթներ են, կա Սուրբ Անտոնիոսի գագաթը, որտեղ հունական հին սուրբ է ապրելիս եղել, ճգնավոր է ապրելիս եղել, եւ այդ կետում մինչեւ հիմա մարդիկ ուխտագնացություն են կատարում։ Ինչ նկար եմ ստանում այնտեղ, ինչ նկար եմ ստանում, երբ որ ես առաջին էսքիզները գծում եմ Մուսաների անտառում, կրկին այդ լեռնաշղթայում է գտնվում, որը իր բնական բազմազանությամբ բույսերի, քարատեսակների ուղղակի ունիկալ եւ մեծ աշխարհ է, եւ իսկապես այդ անտառում գտնվելիս դու զգում ես, որ Մուսաների դիցաբանության մեջ նշված, Մուսաների հին հունական դիցաբանության վայրն է, դու հասկանում ես դա ջրի ձայնի մեջ, դու տեսնում ես դա անտառի մեջ,
Ես դա զգացել եմ առանց իմանալու, որ այդ հատվածը հենց մուսաների հետ է ասոցացված, այսինքն ես չեմ եկել դասագրքային նախնական գիտելիքով այդպիսի հատվածում եւ ասել, օհո, եթե սա մուսաների անտառն է, ուրեմն այստեղ հաղորդակցում ենք մուսաների հետ։ Ոչ, այդ հատվածում գտնվելիս, նախ քանի որ այլ հատվածներում ես եղել, Օլիմպուսը ունի բազում ջրվեժներ, կարող ես ամբողջ լեռնագնացություն իրականացնել, գագաթից ներքև իջնել մեկ կողմով մոտ 17 ջրվեժներ անցնելով, հետաքրքիր, կարող ես տարատեսակ փշատերև ծառերի անտառներով անցնել, կարող ես անցնել այնպիսի հատվածով, որը մինչև հիմա կոչվում է Սկոտինա, որը նշանակում է մթություն, որը Օլիմպուսի այն հատվածն է լեռան, որտեղ տարեկան ամենաքիչ քանակի ժամանակով արևի լույս են գնում, բայց այդ ամենաքիչ լույս ստացող կետում, երբ որ դու կանգնում ես եւ նայում դիմացը Տեգյան ծովին, այնտեղ դու տեսնում ես Այոնորո, որը Սյուտոյ Աֆոն են կարծեմ ռուսերեն ասում, այդ լեռը, լեռը, որի շուրջ կառուցված է Մենաստանային ողջ համակարգ, որտեղ որը նվիրված է Մարիամ Աստվածածնի, Մարիամ Աստվածածնին, մինչ քրիստոնեական շրջանում նվիրված է եղել Արտեմիսի պաշտամունքին, Արտեմիսի պաշտամունքի ժամանակաշրջանում այդ կղզի կարող են միայն ոտք դնել կանայք, ներկայումս Մարիամ Աստվածածնին նվիրված դարաշրջանում միայն այնտեղ կարող են ոտք դնել տղամարդիկ, բայց երբ որ այդ խավարկետում դու կանգնում ես ու նայում ես քո առջև տեսարանին, այնտեղ քո առջև բացվում է կատարյալ կոնաձև շատ բարձր լեռը, դու չես տեսնում Մենաստանները այդ հեռավորությունից, դու տեսնում ես ծով, տեսնում ես կատարյալ այդ կղզին եւ կղզու վրա կատարյալ կոնաձև լեռը, եւ սովորաբար ամեն անգամ որ ես նայել եմ, միշտ տեսել եմ, որ կոնի գագաթի շուրջ, այնպես շուրջ բարբրնած ամպեր են, ինչպես որ Զևսի գահը, այսպես մի տեսակ կիսակլոր է, այդ հատվածում երբ որ դու բարձրանում ես այդ գագաթին, այնտեղ ամպերը պարում են, եւ տարեկան մի քանի անգամ 7-ից 15 անգամ միջինը մարդիկ գագաթին բարձրանալիս այդպիսի ուրախություն է իրենց պարարում, իրենք երբ որ առանց պարան են լինում, թողնում են լեռը, իրենց թվում է, որ իրենք կարող են պարել այդ ամպերի հետ, եւ ցավոք սրտի վար են նետվում, բայց ինքը Օլիմպոսը բիոսֆերա արտադրող կարևորագույն կետերից է աշխարհի վրա։ Մեկ վարկեմ, ես ուզում եմ այդ կետը անպայման ճշտել, եթե դեմ չեք Google-ի միջոցով, որ հետո Biosphere, Olympus, Olympus, լավ չի բերում այդպես հստակ, բայց առնվազն Եվրոպայի ամենամեծ բայոսֆերայի պաշարները այնտեղից են գալիս, եւ դու դա զգում ես, դու տեսնում ես այդ հովիտներում եւ այլն, հետո փորձում ես հասկանալ, օրինակ Սանկտ Պետերբուրգում որոշակի հատվածներում ինչպիսի առաջին էսքիզը կստանաս, կամ թեկուզ Մոսկվայում ինչ որ վայրում գտնվելիս, ինձ համար շատ այս խաղերը, այս էքսպերիմենտները շատ հետաքրքիր են, որովհետև այդ ընթացքում ես այդ գծերը անում եմ թղթերով, ռուլոներով փաթաթած, եւ անպայման Սպարտայում կա լեռ Տաիգետոս, որը եղել է հին սպարտացիների պաշտամունքի լեռը, աթենացիներին, մակեդոնացիները Օլիմպուսն է եղել, սպարտացիներին Տաիգետոս, լիսաբանության մեջ ասված է, որ այն Տաիգետայի նստավայրն էր, Տաիգետան Պոսեյդոնի դուստրերից է, Ատլանտի թոռնուհին, եւ Սպարտան համարվում է իր ամրոցը եւ իր ոգին է, որ փոխանցվում է Սպարտայի բնության միջոցով Սպարտայի բնակիչներին եւ տալիս նրանց այդ քաջությունը եւ իմաստությունը եւ տոկունությունը, որպեսի չտրվեն Աթենային Աթենքին, իսկ Աթենան Պոսեյդոնից վերցրեց Աթենքը, այնպես արեց, որ Աթենքը իրենը լինի, որ
աղջիկը հոր խաթր համար Աֆինայի վրա մի քիչ այնպես բան էր պահում, բայց իրականում ինքը հզոր կերպար է Սպարտայի դիցաբանության մեջ, եւ այդ լեռն էլ ինքը հզոր է, եւ շատ մարդասեր է, եւ շատ մտերիմ է։ Նեվ այնտեղով հոսում է Հունաստանի միակ գետը, որը իգական անուն ունի, մնացած բոլոր գետերը արական սեռի անուն են, եւ շատ ժայռոտ եւ կիրճերով լի գետը, բայց շատ ուրախ, շատ ազատ, բարող, եւ գագաթներից մեկը կատարյալ բուրգի պես է, կարծես մարդիկ են այդ բուրգը կառուցել, այդքան որ հարթ է։ Եվ ես ունեմ նկարների շարք, որտեղ ես բարձրացել եմ հենց այդ գագաթին, որտեղ իր ստորոտում, այդ բուրգաձև գագաթի ստորոտում կա բացատ, որտեղ դու դուրս ես գալիս շատերև եղևնիներով, սոճիներով պատված անտառով, այսպես գծված արահետով բարձրանալով, ավելի դյուրին է այդ բարձունքը, քան Օլիմպոսին է։ Օլիմպոս բարձրանալը շատ դժվար է, հատկապես հյուսիսային կողմից, եւ շատ ավելի երկար բնականաբար։ Ես բարձրացել եմ Գարնանը, երբ որ դեռ ձյուն կար, եւ բայց արև էր եղանակը, եւ ես ստացել եմ հենց այդ գետը, ես այդ գետն էլ հենց նկարել եմ։ Իսկ այս նկարը, որի մասին ես ուզում եմ խոսել, սա իմ առաջին գործն է, որը ես ստացել եմ արդեն Մոսկվայում ամբողջապես։ Առաջինը հենց իրեն եմ սկսել նկարել, ես այստեղ շատ եմ սիրում տարածքները, փողոցները, քաջությունը, ճարտարապետության, որն այնուամենայնիվ բիրտ չէ, ինքը քաջ է ինքը այնպիսին, ինչպես որ կա, եւ իր համար կարեւոր չէ դու դա սիրեցիր թե ոչ, ինքը սիրելու խնդիր չի դնում, բայց երբ որ դու ստեղծում ես այդ էներգետիկներ դաշնակություն այդտեղի հետ, ինքը շատ բան կարող է սովորացնել, այլ առհասարակ բոլոր վայրերն են այդպես, դու ինչ որտեղ հայտնվելիս մի տեսակ պետք է բարևես այդ տեղը, այդ տունը, այդ քաղաքը, այնպես քեզ պահես, որ այդ քաղաքն էլ քեզ բարևի, անգամ եթե դու այդտեղ ծնվել ես, դու այդտեղ հյուր ես, եւ երբեք հյուրասիրության կանոնները տեղանքի հետ չպետք է խախտես։ Եվ այստեղ ես ստացա այս նկարը, մի այդպիսի կարծրատիպ առաջացել էր իմ մոտ, որ իմ մոտ կստացվեն ինչ-որ այլ որակի նկարներ, այսինքն այն դիցաբանական կամ փիլիսոփայական հենքը, որ ես գտնում էի Հունաստանում նկարներ նկարելիս կամ նույն Սանկտ Պետերբուրգում նկարելիս, ինձ թվաց այստեղ ուրիշ բան կլինի, դիցաբանություն չի լինի։ Եվ շատ կարևոր, այդ ընթացքում երբ որ գրում եմ, եթե ուզում ասեմ, որ ռուլոններով տանում եմ լեռներ, նկարում եմ, իջնում եմ ու սկսում եմ նկարել, գտնել ինչ խորհրդանիշերեն թաքնված այդ գծերի մեջ, եւ թողնում եմ, որ ձեռքս ինքը առաջնորդի թղթի որակը, ինչ թուղթ եմ ուզում, ինչպիսի զգացողություն կա թղթին հպվելիս, ինչ նյութերով եմ ուզում աշխատել, անգամ թանաքի հոտը, տեքստուրան, կամ յուղաներ կմատիտները, մասլինի կարանդաշի, չգիտեմ հայերեն, եթե ճիշտ թարգմանացի թե ոչ, ակրիլը, թանաքը, հատուկ գելային գրիչները, որ անգամ ես երբեմն երեխեքի սեկցիայից եմ առնում, որտեղ դա անհրաժեշտ է, ինչու իրանց մեջ որոշակի ուրախություն էլ կա, ու ես այդ աշխատանքի ընթացքում կարող եմ օրերով, ժամերով աշխատել առանց առանձնապես շատ երկար քնելու կամ ինչ-որ, չգիտեմ, ուրիշ բաներով շեղվելու, որտեղ ինձ շատ հետաքրքիր է, կարծես ինչ-որ սենց հեքիաթը աչքի դարձյալ բացում, դու ուզում ես իմանաս հետո ինչ եղավ, իսկ հետո ով է եկավ, իսկ հետո ինչ դրեց, որտեղ դրեց, ինչ եղավ, ինչ ասեց, ու դու չգիտես ում ես նկարում, ինչ ես նկարում, բայց դու զգացողություն ունես, այսինքն բոլոր ներկայիս ես շատ փիլիսոփայական դիլզեր են, չէ՞, ամեն ինչ սարքում, անցյալը, անցյալում է, ապագան չգիտենք ինչպես պետք է լինի, դու պետք է ապրես հենց հիմա։ Ամենալավ պրակտիկան ստացվում է այս արվեստի մեջ, որովհետև դու հենց այդ պահին պետք է կոնցենտրացվես այդ քեզ համար անհասկանալի գիծը, որ չգիտես որտեղից է եկել ու ուր է գնալու, այդ գիծը ինչ-որ որոշակի տեքստուրայի որակավորմամբ, ներկերով եւ չգիտեմ խորհրդանիշերով, փոքրիկ գծիկներով լցնելով է զբաղված, այսինքն այն ինչ-որ դու այս պահին ես անում, դու պետք է կատարյալ անես, թե չէ հետո դու լավ պատկեր չես ստանալու,
կամ դու ինքդ քեզնից ես ինչ որ բան ավելացնելու, այնպես որ պետք է քո ինտուիցիայով, այսպես առաջնորդվելով գնաս ու երբեմն այդպես ունենում եմ այդ ընթացքում հետաքրքիր երազներ կամ պարզապես միտք է գալիս, ուղղակի այսպես բառակապակցություններով միտք կամ պատկեր է գալիս, որը հետո ես բացահայտում եմ, ընդհանուր մինչև աղոթքի տեքստ կարող եմ գտնել այդ կապակցությամբ, կամ ինչ որ հետաքրքիր փիլիսոփայական հոսք կարող եմ գտնել, ինչ որ կոնցեպցիա, որը կարող է տարիներ առաջ կարդացել էի, չի հասկացել իր իմաստը կամ կարևորությունը, եւ հանկարծ վերաիմաստավորված, կարծես ինչ որ sense քող է բացվում, եւ հանկարծ ես նույն տեքստը միանգամայն այլ կերպ եմ ընկալում, եւ այդ նկարն է ինձ տանում տարբեր հետաքրքիր տեղեր, դեպի տարբեր գրականություններ, եւ զուգակցվում է իմ յուրաքանչյուր գործ ինչ որ փոքրիկ գրադարանի ձեռքբերմամբ եւ նոր երաժշտական ստեղծագործությունների բացահայտմամբ ինձ համար, ու դրանով միասին ես սկսում եմ հանկարծ անկալել մնացած այլ մարդկանց, որ այդ գրողի, այդ կոմպոզիտորի երաժշտության կամ գրքի մեջ որոշակի իմաստ են գտել իրենց կյանքը փոխող, եւ ես սկսում եմ իրենց էլ հասկանալ, դրա մաս եմ սկսում դառնալ, այսինքն սա ոչ թե իզոլացված, մեկուսացված գործընթաց է, այլ հասարակությանը, որի մեջ ապրում ես, դրա հետ կապվելու, հասկանալու, ընկալելու, այսինքն ես առանց դա էմպաթիա ունեմ, բայց էմպաթիան իմաստավորելու իր որակական հատկանիշները դրսևորելու գործընթաց է, որտեղ դու դրանով նաև դեպի քեզ ես ձգում որոշակի հոգևոր, մտավոր որակավորումներ ունեցող անձանց հանրություններ, բախի երաժշտությունը սիրողներ, պլատոնի փիլիսոփայությունը սիրողներ, պիթագորասի փիլիսոփայությունը սիրողներ, որոշակի միստիկ պրակտիկաներին հետևող ամբողջ այսպես օբշեստվա համայնքներ, եւ այդ գործընթացը շատ հետաքրքիր է, որովհետեւ աշխարհը ու հասարակությունը դու միանգամայն այլ կերպ ես սկսում տեսնել, ոչ թե այն տնտեսական իրողության պայմաններում առաջին հայացքից թվացյալ աշխարհը, որի մեջ մենք ապրում ենք, ամենուր գնում ենք խանութ, ինչ որ բան ենք առնում, ինչ մենք մետրո, գնում ենք ավտոբուս, գնում ենք ինչ որ մի հիմնարկ, ինչ որ մի կառույց, կամ թեկուզ հանդիպում ենք ընկերների ինչ որ սրճաններում, ինչ որ ռեստորաններում, այդ ամենը սկսում ես տեսնել որպես շապիկ միայն, որին ցանդին կան շատ այլ կերպ իմաստավորվող երևույթներ, դու սկսում ես մարդկանց հոգևոր նախընտրանքները զգալ, ավելի հասկանալ, ավելի հասկանալի դառնալ, այնպես որ սա նաև ինքնաբացահայտման գործընթաց է եւ աճի գործընթաց ինձ համար, բայց նաև կարևոր է այդ ընթացքում աշխատել այսպես ասած այդ պոզիտիվ բանալիների վրա, ինչպես որ կարելի է որակել Բախի, Վիվալդիի մոռացա, Վիվալդիի երաժշտությունը ինքը տալիս է այդ հետաքրքիր հարմոնիաները, որի մեջ դու չես կարող փոխանցել թղթին մի բան, որը չի գալիս այդ հետաքրքիր էներգետիկ ինֆորմացիոն դաշտից, եւ փորձում ես կարողացածի չափ լավ էմոցիաների դաշտից եկող, բայց նաեւ իրատես աշխարհից չկտրված կոնցեպցիաներով աշխատել, այսինքն տեսնել մարդարարածին որպես ցավերի մեջ, փորձությունների մեջ ապրող մեկը, որի կարևորագույն խնդիրը, ինչպես որ ծառն է ֆոտոսինթեզանում, թթվածին ստեղծելիս, օդը մաքրելիս, այնպես էլ մարդարարածը իր ցավը, իր փորձությունը փորձի դաս որպես ապրելով կարողանա ինքն իրեն անգամ գերազանցի, ավելի բարին դառնալով կարողացածի չափ կամ առնվազն փորձելով ավելի բարին դառնալ, չչարանալ, փորձել ուշ տալ այդ բարուն, երբեք հավատքը չկորցնել այդ բարուն նկատմամբ մանավանդ այս ժամանակներում, չդառնալ անտարբեր եւ հասկանալ ամեն ինչի մեջ խորքայինի առկայությունը։ Ես դա եմ փոխանցում իմ ստեղծագործություններում, որպեսի ենթագիտակցական դաշտում անգամ նրանց դիտող մարդիկ ինչ-որ հավելյալ ուժ ստանան, հավելյալ նոր երանգ, նոր երանգ ստանան, դա փոխանցեն ուրիշներին, որտեղ
փոխանցելով մենք կարողանում ենք փոխել այդ միջավայրը, որտեղ մենք բնակվում ենք, ու անել առանց չարամտության, բայց էմոցիաներով։ Բոլոր էմոցիաները մարդկային են, ոչ ոք չի կարող հավակնել բացարձակ կատարյալ լինելուն եւ այլն։ Այս ստեղծագործությունը ինձ եկավ Մոսկվայում, այս ընթացքում ես բացահայտեցի հետաքրքիր էլի ռուսական կոսմիզմին վերաբերող ստեղծագործություններ, գրականություն 20-րդ դարասկզբի, որոշ չափով առնչվեցի այսպես կոչված Hollow Earth տեսությանը կամ Polar Zimlia տեսությանը, հետաքրքիր, փորձեցի դրա մասին հավելյալ ինֆորմացիա գտնել, ավելի փաստագրված, որոշակի կառույցների կողմից ֆիքսված, այլ ոչ թե երազային ինչ-որ գրողների կամ տեսիլքների պես երբեմն ինֆորմացիան դրան ստանում, այդ կերպ չէ։ Եվ դրանով մի տեսակ Մոսկվան բացվեց իմ առջև, իր այդ շատ գաղտնիքներով պարուրված լինելով, ու որ ինքը կարող է գետնից վերև շատ նոր է, բայց գետնից ներքև շատ հին է, եւ այդ շատ հինը միայն Մոսկվայից ներքև չէ, այլ հասարակ աշխարհի ամենատարբեր քաղաքներից ներքև կա հետաքրքիր ընտաշխարհ, ավելի իրար հետ փոխկապակցված, ավելի այլ կերպ ընկալումներով։ Եվ ես ստացա այս պատկերը, որ ես գիտեի, որ պետք է 4 կտորով անեմ, ես պետք է մեծանամ, լայն Մոսկվայի, Մոսկվայի լայն փողոցներով քայլող, վազող, դրանք ընկալող, հասկացող այսպես էներգիան ինձ ասաց, որ այդ փոքր գործերը, որ արել ես, իրենք փոքր են։ Աթենքի ցուցասրահներում իրենք միգուցե մեծ են երևում, իրենք փոքր են։ Եվ ես ուզեցա 4 կտորը։ Ու ինձ մոտ ստացվեց Atlantis, որից գիտելիքները փոխանցվել են Հին Հունաստան, եւ այնտեղից փոխանցվել Բյուզանդիա, եւ այնտեղից եկել մեր ժամանակների Բյուզանդիա, ռուսական աշխարհ, արևելյան աշխարհ, ոչ միայն ռուսները, այլ բոլոր մեր ազգությունները միասին վերծրած։ Եվ ես վստահ եմ, որ այս նկարի իմաստը ես ամբողջապես կհասկանամ առաջիկա իրադարձությունների ընթացքում եւ երևի դեռ շատ հետո։ Ես այստեղ ներառել եմ խորհրդանիշեր, որ երբևէ չեմ պատկերացրել, որ գոյություն ունեցել, դրանք ինձ եկել են, ես նկարել եմ, հետո փնտրել ու հասկացել իրենց իմաստները։ Ես իրենց ամբողջապես այստեղ չեմ բացահայտի, որովհետև դա մի տեսակ ես նկարի ինքն իր իրավունքները ունի, ես իրենից չեմ խլելու այն, ինչ որ պետք չի ես պահին բացատրել ու ասել, բայց ինքը փոխանցում է այն ուժը եւ այն միտքը, իմաստավորված միտքը, որով զինված մենք պետք է կարողանանք կատարել մեծ հոգեվոր աճ, թռիչք, հուսով եմ ոչ շատ մեծ զրկանքների գնով, եւ պահել այդ ընթացքում ես այնպես, որ հետո մեզ եկածը լինի իսկապես այն, ինչին որ արժանի ենք, առանց վերապահումների եւ առանց հավելումների։ Սա իմ այս ստեղծագործության հետ կապված պատմությունը։ Ես շատ կրկին շնորհակալ եմ բոլոր նրանց, ում այս ամենը հետաքրքիր է, այնքան որ դուք այդքան ջերմորեն գալիս եք եւ մենք զրուցում ենք, եւ մեկս մյուսից ստանում ուժ, եւ մի տեսակ այսպես կայծ կա այդ ամեն ինչի մեջ, հոգուց եկող, որը անվերջ է, այսինքն էներգիան ինքը հավիտենականությունից գալիս է, դեպի հավիտենականություն գնում, եւ նման կոնցեպտների շուրջ զրույցները, կարծես այդ մարդկոցները էներգիայի լցնում են եւ մեզ հզորացնում են, երբեք չկասկածենք այդ հզորության ոչ արմատների, ոչ այդ ընթացքում մեր ներգրավվածության, եւ թե ոչ այն ուղղության առումով դեպի ուր գնում է այդ հոսանքը, ինքը չի ավարտվում, ինքը չի կտրվում, կյանքից թելը կտրվեց, չկա այդպիսի բան։ Այս մի թելը չկտրավ, չկտրավ, ասի չկտրվելի թել մնա։ Այսքանը հուսամ ձեզ հետաքրքիր կլինի, ես այլ գործերի շուրջ եւս նման զրույցներ երևի կունենամ։
ձեր թույլ տվությամբ եւ հուսամ առաջիկա ցուցահանդեսներով։ Շատ շնորհակալ եմ, պաչիկներ ու հաջողություն։ Մերսի։